Ողջույն սիրելի հեռուստադիտողներ։ Los Angeles-ից ձեզ ենք ներկայացնում Fight Planet Podcasting թվով 4-րդ հաղորդաշարը։ Ձեզ հետ է Հովհանես Ղուկասյանը։ Բարև սիրելի բարեկամներ, ձեզ հետ է Պիեր Բեգլերենը։ Այսօրվա մեր եթերում դիտեք։ Արդեն պարզ է, թե ով է լինելու Մայք Թայսոնի հակառակորդը։ 8 ռաունդանոց էքսիբիշն մենամարտով հանդես կգան բրոնզկամատի լեգենդներ Մայք Թայսոնը եւ Ռոյ Ջոնսը։ Los Angeles-ում քանի ատել որ դպրոց բացվի, ինչ տեսակ դպրոց էլ որ բացվի, Հայաստան անունը դնելով մտածեցի, որ բոլորը կմիանան իրար։ Մենք եթե պետք է որևէ տեղ մեր անունը բարձրացնենք, դա բարձրանա Հայաստան։ Կարո Փարիզյան, Մամվել Գամբուրյան, Ռոման Միտիչյան, Սարգիս Չիվիչյան, Սևակ Մագակյան, Ռանդա Ռաուզի։ Ունենք 1000 դոլար, պարոն Չիվիչյան։ Կատարում ենք խաղարկություն։ Ճիշտ պատասխանելու արդյունքում մենք ունենալու ենք շատ հասարակ ֆիզիկական առաջադրանք։ Խաղթելու արդյունքում դուք կվասակեք 1000 դոլար։ Մեր բոլոր հիվանդությունները գալիս են մեր նյութափոխանակության խախտումից։ Եթե սա մարդիկ անեն, իրենց վիճակը շատ լավ կլինի։ Fight Planet Podcasting-ը հաճախակի ձեզ ենք ներկայացնում on-line տարբերակով Հովհանես Ղուկասյան YouTube channel-ում։ Այսուհետ Fight Planet Podcasting-ը կներկայացնենք նաև Los Angeles-ում գործող հեռուստաընկերություններից մեկով։ Եթե որ հեռուստաընկերությունն է պատրաստվում մեզ հետ աշխատել, կիմանաք բաժանորդագրվելով Հովհանես Ղուկասյան YouTube channel-ին։ Սիրելի բարեկամներ, մարզական բոլոր նորություններին կարող եք հետևել ուղիղ Los Angeles-ից։ Մենք հնարություն ենք տալում մեր հայ հեռուստադիտողին ինֆորմացվելու աշխարհի բոլոր հայ մարզիկներից, նրանց կայացած եւ կայանալիք մենամարտերից։ Մարզական բոլոր նորություններին կարող եք հետևել ուղիղ Los Angeles-ից միայն մեր եթերում։ Սերի հետևորդներ, մինչ մեր հյուրին ներկայացնելը ունենք որոշ նորություններ դես համար։ Արդեն պարզ է, թե ով է լինելու Մայք Թայսոնի հակառակորդը։ Նոյեմբերի 12-ին Կալիֆոռնիայում 8 ռաունդանոց էքսիբիշն մենամարտով հանդես կգան բրոնզկամատի լեգենդներ Մայք Թայսոնը եւ Ռոյ Ջոնսը։ Անսպասելի այս մենամարտը մարզիկները կներկայանան 51 եւ 54 տարեկան հասակում։ Նրանք ապացուցում են մեզ բոլորիս, որ այս տարեկան ոչ միայն կարելի է մարզումներով լինել առողջ, ունենալ ատլետիկ կազմվածք, այլ նաեւ դուրս գալ ռինգ եւ ունենալ պրոֆեսիոնալ մենամարտ։ Արգելի հետևորդներ, ես 8 տարի բնակվելով Նյու Յորքում զգացի, որ Միացյալ Նահանգներում բնակվելով բոլորը իրենց շաբաթվա գրաֆիկում 1 կամ 2 օր մեկական ժամով տրամադրում են սպորտին, որովհետև սպորտը կյանք է։ Սպորտը տալիս է ուժ եւ վստահություն։ Սպորտը տալիս է առողջություն, որի կարիք ունենք մենք բոլորս։ Սպորտի միջոցով մենք ազատվում ենք մեզ անհանգստացնող ավելորդ քաշերից, այնպես որ մենք մեզ վրա մեծ պատասխանատվություն ենք վերցրել, որպեսզի Կալիֆոռնիայում բնակվող հայերը սիրեն սպորտը եւ մարզվեն մեզ հետ միասին, թե անհատական եւ թե խմբակային տեսքով։ Զանգարեք հետեւյալ հեռախոսահամարին հենց հիմա եւ մասնակցեք մեր մարզումին։ Արգելի բարեկամներ, օրեր առաջ Նյու Յորքում բնակվող մեր հայրենակից Արտյոմ Սահակյանը Բրուքլինում բացել է իր հերթական Lions մարզադպրոցը, որտեղ թե երեխաները եւ թե մեծահասակները կարող են մարզվել kickboxing, MMA, jiu-jitsu եւ muay thai մարզաձևերով։ Նաեւ նշեմ, որ Lions մարզադպրոցը տվել է բազմաթիվ հայ աշխարհի առաջնության հաղթողներ, այդ թվում են Վահե Սահակյանը, Սյոպա Խաչատրյանը, Արման Շաբազյանը եւ Արգիշտի Կոստանյանը։ Սիրելի հետևորդներ, մեր այսօրվա հյուրն է ջուդո, սամբո, բրազիլյան ջիջիցու, գրապլինգ եւ MMA մարզաձևերից աշխարհի առաջնության բազմակի չեմպիոն, 45 ամերիկյան ֆիլմերում նկարահանված եւ Հայաստան MMA Academy մարզադպրոցի հիմնադիր Գոքոր Չիվիչյանը։ Ողջույն, պարոն Չիվիչյան։ Պարոն Չիվիչյան, ինչպես եք դիմակայում այս իրավիճակին, ինչպես եք դիմակայում այս COVID-19-ի դրության մարզումներին։ Ինչպես բոլորը, բոլորս էլ մենք ունենք մեր պրոբլեմները, ասենք էս COVID-ի հետ կապված, բայց փորձում ենք հնարավորին չափով հաղթահարել, ինչքան կարող ենք։ Պարոն Չիվիչյան, տեղեկացված են ձեր ворթիների նվաճումներով, կներկայացնեք ձեր ընտանեկան կարգավիճակը։ Իհարկե, ունեմ 2 տղա։ Մեծ տղայի սահունը Արտուր Չիվիչյան է, մեծ տղաս հետևում է իմ սպորտով, զբաղվում է 4 տարեկանից սկսած, 6 անգամ դարձել է Ամերիկայի չեմպիոն,
երկու անգամ Pan America-ի չեմպիոն, Ճապոնիայի բաց առաջնության չեմպիոն եւ եղել է ջյուդո մարզաձևով, այո։ Եվ միևնույն ժամանակ 4.5 մոտապես կարամ ասեմ 5 տարի համար առաջի համարն է եղել Ամերիկայի, որպեսզի մասնակցի օլիմպիական խաղերին։ Եվ մեզ հայտնի է, որ ձեր փոքր տղան ունենում է մեծ հաջողություններ բասկետբոլի ոլորտում։ Մեր փոքր տղան սկսեց մեզ հետ պարապել, մինչև դուրս եկավ, մինչև blue գոտի, կապուտ գոտի։ Դրանից հետո իր տալանտը ավելի շատ տեսավ բասկետբոլի մեջ, քանի որ դպրոցում իրենք բասկետբոլի խաղեր էին անցկացնում։ Անտերես տեղափոխվավ հատուկ բասկետբոլի դպրոց, դրանից հետո տեղափոխվավ ուսումնարան, հատ բասկետբոլի ուսումնարան, եւ դրա համար իրան տվեցին scholarship, scholarship-ով արդեն ինքը սկսեց խաղալ ամբողջ Ամերիկայի college թիմերի հետ, առաջին լիգայի մեջ 3 անգամ դարձավ Ամերիկայի առաջնության համար առաջինը, մեծ հաջողություններ սիրվավ իր դժվար պարապմունքներով եւ տալանտով, իհարկե պիտի տալանտ ունենաս ամբողջ։ Եվ այսօր տեսնենք հնարավորին, ոչինչ չեմ ուզում ասեմ, դեռ ոչ մի բան չկա, բայց դեռ արդեն մոտավորապես շատ մոտիկ է NBA-ին եւ եթե լինի, կլինի առաջի հայ NBA խաղացողը։ Դա իհարկե հուսով եմ սպասում, մեծ սպասում ամբողջ հայազգի կողմից։ Ցանկանանք նրանց մարզական հաջողություններ, թե բասկետբոլի եւ թե ձեր մարզաձևի ոլորտում։ Պարոն Չիվիչյան, կներկայացնեք ձեր մարզական կարիերայից, ինչ սպորտով եք զբաղվել եւ ինչ հաջողություններ եք ունեցել ձեր կարիերայում։ Մեզ հայտնի է միջև ձեր մարզական փուլը անցնելը, դուք ինքներդ նույնպես զբաղվել եք այս մարզաձևերով եւ ունեք բազմակի հաղթանակ։ Եթե դուք չզբաղվեք, արդեն չեք կարող մարզի ճանաչել։ Ես սկսել եմ 1968 թվականից, որը եղել եմ 5 տարեկան, ծնվել եմ 63-ին, սկսել եմ մշամարտ ազատ ոչ ինչ չէ։ Շատ ճարպիկ երեխա եմ եղել եւ ընտունակ եմ եղել։ Դե այդ ժամանակ այդ տարիքում չես կարողանում իմանաս, ասենք, ընտունակությունը, բայց ճարպիկությունը տեսնում ես։ Ինձ տարան մշամարտի, երբ որ սկսեցինք պարապմունքները, 6 ամիս հետո, որ 6 ամիսը ընդհանրապես մեծ ժամանակ չի, 6 ամիս հետո ես դարձա Հայաստանի չեմպիոն։ Ժամանակի ընթացքում, որ մենք պարապմունքը վերջացնում ենք, տեսնում ենք, որ սա վերևը Դինամո մարզադպրոցում, Հայաստանում, Երևանում, մեր բարբայի զալը փոքր ներքևն էր, վերևը ռոներ սամբոյ են պարապմում։ Միշտ աչքս ընդեղ էր, մտածելով, որ մի օր բարձրանան վերև այդ բոլոր սամբիստներին ծեծել։ Իհարկե, դե փոքր եմ էր, այդ ասենք այդ բանն եմ ունեցել, ասենք, որպեսզի ամեն ինչ պիտի հաղթեմ այդ տեսակետով։ Մի օր առիթ ստացվեց, ասենք բավականին մի քանի տարիներ անցնելուց հետո առիթ ստացվեց, մտա իրենց դասատուին հարցրեցի, իրանք էլ բոլորը ինչ ճանաչում էին արդեն, թողեցին իրենց, մի հատ իմանո բան տվին, չուքա տվեցին, սկսեցի կպնել։ Գցումները կարում էի անեի, բայց երբ որ ընկնում ենք գետին, ինձի բալևոյին բացում, ասենք խեղտված չկա սամբոյի մեջ, բայց ասենք ոտքեին բացում, ձեռքեին բացում, մի խոսքով ես այդ վաղ չէի իմանում ինչ ոնց կարա ինձ պաշտպանեի։ Նենց մի բան ստացվեց, որ որոշեցի, որ սամբո էր պարապեմ, որովհետև կարողանամ այն բաները սովորեմ, ինչ որ ես չեմ իմանում, դրանից թույլ եմ։ Թեթով սամբիս, որ ջյուդոն արդեն սկսեց զարգանալ Հայաստանի մեջ, առաջինը վերցրեցին, ասենք, լավագույն սամբիստների, դրանցից մեկը ես էի, ու տենց սկսեցի ջյուդոն, առաջի մրցումները Պանամայում անցկացվեց, այնտեղ չեմպիոն եղա, հետո մի քանի երկրում։ Մնակում եք Հայաստանի հարավում։ Այո, ես Հայաստան, Երևանում միշտ եմ մնակվել։ Այդ ժամանակներում փոքր հասակների մեջ տարբեր տեղեր նվաճումներ, հետո առաջին անգամ սովետական միություն մասնակցելուց ընկա երկրորդ տեղը, պարտվեցի, ասենք, ընձանից մոտավորապես մի 6 տարի մեծ տղա էր, 5 տարի, այդ վաղտել ինքնել էր փոքր, բայց պարտվելուց հետո արդեն իմ պարապմունքներից ոնց որ կրկնապատ գեցավ եւ իմ միակ միտքը էներ, որ մյուս անգամ պետք է հաղթեմ իրան։ Ինքն էլ արդեն մոտ 6 անգամ սովետականության չեմպիոն էր եղել, Եվրոպայի չեմպիոն էր եղել, մեծ անունով տղա էր։ Մյուս տարի անմիջապես մասնակցելով հաղթեց իրան ֆինալում եւ նույն ժամանակում է սամբոյի
հա սովետական չեմպիոն եղա, երկուսները իրար հետ։ Մի խոսքով տարած հետո արդեն Եվրոպա էս կումենքում։ Սամբոյից աշխարհ կրեցի, հետո սյուդոյից Եվրոպային գերական առաջնություն կրեցի։ Դրանից հետո եկանք Ամերիկա։ Պարոն Չիվիչյան, իսկ ձեր հիմնական նվաճումները դուք ունեցել եք, երբ որ բնակվում էիք Հայաստանի Հանրապետությունում, թե արդեն ավելի մեծ նվաճումները ստեղ եղավ Ամերիկայում, Լոս Անջելես։ Ինչն էր տարբերությունը, ուղղակի համընկավ որ դուք այստեղ եք, թե մրցումները ստեղ։ Չէ, ավելի դե մեծացանք, մրցումների քանակը, չափը մեծացավ, ուրեմն դե Հայաստանում բոլոր ինչ որ կատարվավ, ասենք փոքրների մեջ էր իհարկե, մինչև ոնց ենք ասում Հայաստանում junior junior-ի մեջ էր այդ ամեն ինչը, քանի որ իմ տարիքը junior էր։ Բայց միևնույն Հայաստանի առաջնությունը ես զրոս լիների մեջ եմ կրեցի, junior լինելով, վերջիան Կամոյից էս եղավ պատանների, այնտեղ եմ կրեցի։ Մի խոսքով, բավականին մեծ հաղթանակներ ունեցա մինչև Ամերիկա գալս, այնտեղ 16 տարեկանում սպորտի վարպետ լրացրեցի, որը դա շատ դժվար էր, եթե ծանոթ եք։ Ինչն է գաղտնիքը, պարոն Չիվիչյան, որ ամեն մարդ մի մարզաձևում լինում է լիդեր, ձեր մոտ այդ ամենը տեղի ունեցել մի քանի մարզաձևերում։ Շատ նման են իրար, շատ նման են, օրինակ ասենք բարբա, որ պարում է սամբո, կարա սամբո կպնե, սամբո, որ պարում է ջուդո, կարա սկպնե, շատ նման է։ Ասենք ջուդո, սամբո, որ պարում ես ջուջիցու, կարաս կտնես։ Ասենք իհարկե այդ սպորտներն էլ, ասենք իմ Ամերիկա Լոս Անջելես գալուց հետո թայ բոքսինգ արեցի 4 տարի, դե իհարկե Հայաստանում մի քանի տարի բոքսել էի պարապել, դա այդ ամեն ինչը պարապելով իմ դպրոց, իմ դասերը, իմ տնային աշխատանքները ես պարապունքի, մյուս պարապունքի հետ միջան ժամանակ էի անցկանում, որտեղ պարապունքից պարապունք էի գնում, դե փոքր վախվանից երևի ավելի սիրել եմ, նվիրվել եմ, ասենք ինձ համար տունը կամ դուրսի խաղալ այդքան հետաքրքիր չի եղել, ինչքան որ ասենք իմ պարապունքը։ Եվ ներողություն, երկու խոսքով ձեր մեծ նվաճումների մասին։ Junior Samboy աշխարհ եմ կրել, հետո որ եկա Ամերիկա 1986 թվականին Սպանիայում ջուդոյի բան եղավ, աշխարհի կուբ եղավ, այնտեղ կրեցի։ 1988 թվականին Ամերիկայի կողմից օլիմպիական թիմի մեջ էի։ Իհարկե պատճառը միակ այն պատճառն եղա, որ չմասնակցեցի, որովհետև վերջ շատ ուշ հպատակ տվեցին ինձ, եւ այդ պոինտները, բան աչոկները, որ պետք է հավաքենք, չկարողացանք հավաքենք, որովհետև ժամանակը շատ քիչ էր։ Իհարկե ինձ ընտրեցին, որ գնանք, այդ ամբողջ թերթերը գրել են, այդ թերթերը, բաները բոլոր ունենք, բայց այնտեղ ստացվա, որ որ աչոկները բարձրել, 4 տարի առաջ վանեց էր հավաքել Իրան տանը, ինքն էլ երկրորդ տեղ վերցրեց օլիմպիական խաղերին, իսկ Իրան որ կրեց, օլիմպիական չեմպիոն եղավ, 3 ամիս հետո Կոլորադո Սպրինգում ես Իրան կրեցի նորից օլիմպիական չեմպիոն։ Բրավո, բրավո։ Պարոն Չիվիչյան, շատ կարևոր հարց, ուզում եմ խոսել ձեր մարզադպրոցի մասին, երբ է ստեղծվել այն եւ ինչու եք որոշել անվանել Հայաստան MMA Academy-ին։ Յուրաքանչյուր մարդ ինձ հարցնում է, դա ասեմ ձեզ անկեղծ, ուրեմն ես կարայի դնեի Գոկոր Չիվիչյան, կարայի դնեի Չիվիչյանը, կերեմի կարայի դնեի, ամեն ինչ որ ուզեի, միակ ինձ համար, քանի որ գիտեք, որ ասենք հայրենիքում որ լինում ես, հայրենիքը քո համար ոնց որ սովորական է, հիմա ոնց որ ասենք իմ աշակերտները, երբ որ ես իրանց դաս եմ տալի, դե ամեն օր ես գնում եմ, իրանք ամեն օր ինձ տեսնում են, շատ սովորական է լինում։ Բայց երբ որ մի դրսի, ասենք Գերմանիա, Ֆրանսիա, Իտալիա, աշխարհի մյուս ծայրերից, երբ որ ինձ տենում են, չգիտեն իրենց ոնց պահեն, շատ մի տեսակ խառնաշփվում են, շատ ուրախ են, որ ընդեղ եմ, ուզում են ամեն ինչ սովորեն, գիտեն, որ վաղը գնալու եմ։ Գիտեք, այդ տեսակ ինչ որ մի բան կա, որ երբ որ արդեն քոնն է, այդքան չես տեսնում, չես գնահատում, բայց երբ որ հեռանում ես, ավելի շատ սկսում ես գնահատել։ Նույնն էլ ասենք դասատուների մեջ է, նույնն էլ ազգասիրությունը։ Իսկ ինչի համար ես Հայաստան դրեցի, այն նպատակով, որ Լոս Անջելեսում քանի ատել որ դպրոց բացվի, ինչ տեսակ դպրոց էլ որ բացվի, Հայաստան անունը դնելով մտածեցի, որ բոլորը կմիանան իրար, բոլոր հայերը կմիանան իրար, եւ ասենք այն տեսակետով, որ ասենք
մենք եթե պետք է որևէ տեղ մեր անունը բարձրացնենք, դա բարձրանա Հայաստան։ Իսկ Հայաստանը ինչա նշանակում։ Մենք, Արմենիա։ Այդ նպատակով, բայց բարեբախտաբար չստացվեց, որովհետև ամեն մարդու թվաց, որ Հայաստան դնելով էդի Գոկոր Չիվիչյանն եղավ։ Արդեն մենք ավել լավա ուրիշ անուն դնենք, կամ մյուսը դնենք, մյուսը տարբեր սկսավ փոփոխվավ այդ ամեն ինչը, բայց իհարկե իմ նպատակը կատարվավ, որովհետև այսօր ես 100-ից ավել սատելայտ դպրոցներ ունեմ ամբողջ աշխարհով մեկ, եւ բոլոր այդ դպրոցների անունը Հայաստանն է։ Եվ հայր չէ օտարազգել։ Անչիվիչյան, ինչ տեսակի մարզումներ են անցկացվում ձեր մարզադպրոցում։ Դպրոցում անցկացվում են շատ տարբեր տեսակի մարզումներ, ասենք, իհարկե ունենք բավականին տարբեր դասատուներ։ Ես չեմ սիրում, երբ որ մի բանը իմ սպորտաձևը չի, ես ինձ դասատուի տեղ չառնեմ։ Եթե ասենք ինչ-որ kickboxing-ա այդում, ես կարամ ցույց տամ, ինչ որ ես եմ սովորել, իշքան որ ես գիտեմ, ինչ որ ես օգտագործել եմ իմ կյանքի ընթացներում, ասենք իմ MMA կրված վախտերը կամ, բայց ես չեմ համարում ինձ ուսուցիչ kickboxing-ի, ես հատուկ վերում եմ kickboxing-ի դասատուներ, որպես իրանք մարզեն։ Եթե ասենք բոքսի դասը, նույն ձևով վերում եմ բոքսի դասատուներ։ Բոլոր դասատուները լեջենդներ են մեր դպրոցում։ Մեծ անուններ ունեն, մեծ ճանաչումներ ունեն։ Ինչո՞ւ ներկայացնեի։ Ռոման Կարմազինը 4 անգամ աշխարհի չեմպիոն, պրոֆեսիոնալ
Ռուսաստանում ինքն է հավաքականի գլխավոր մարզիչ։ Մի խոսքով մեծ անունացող անձնավորություն էր մեր դպրոցում բոքսի դասեր են անցկացնում։ Kickboxing-ի դասերը անցկացնում են Benny the Jet-ը, մեծ անուն ունի, մեծ հսկայական մեծ legend, 8 անգամ աշխարհի չեմպիոն, պարտված չի ընդհանրապես եղել։ Այսօր ինքը ոչ մի տեղ դաս չի տալիս, ուղղակի ինձ հետ շատ ինքը մոտիկ ընկերա, ես իրան խնդրեցի, որ մեր դպրոցում պետք է անպայման դաս տաս, ինքը ինձ չկացավ մերժի եւ բերեց ինձ մոտ, հիմա ինձ մոտ են դաս տալի։ Իհարկե հովիկը, հիմա հովիկն էլ է մեզ մոտ դասեր անցկացնում կիկբոքսինգը, դե փոքրներին դասերը Սարգիս Բալյանը, Խաչիկը, ջուդոյից աշխարհի 7-րդ համարն էր ամբողջ աշխարհում, Հայաստանը բազմակի չեմպիոն, սովետական չեմպիոն։ Ինքն էլ մեր հավաքականի, ջուդոյի հավաքականն է դասավանդում։ Այտենց ես արդեն դասավանդում եմ գրապլինգը, մենակ մեծերին, փոքրներին չէ։ Գրապլինգը, ջուդոն, ջուջիցուն, սամբոն։ Ձեր մարզումներին ես ինքս հետևել եմ, դուք ինքներդ նույնպես անցկացնում եք սպարինգներ, մարզումներ, գծումներ բոլորի հետ միասին, եւ կուզենայի երկու բառով ներկայացնել, որ դուք ներկայիս զրույցան նույնպես գործող նաև մարզիկ եք, ձեր նոր անցկացրած մենամարտերից կուզենայի։ Դե 20 տարի առաջ միշտ մասնակցում էի, դրանից առաջ արդեն ամբողջ ժողովիների մասնակցում, տարբեր սպորտաձևեր, տարբեր ամեն ինչ, սամբոյից աշխարհ, ջուդոյից աշխարհ, գրապլինգից էս աշխարհ, մի խոսքով այդ MMA-ից արդեն մի քանի անգամ աշխարհի չեմպիոն, դե ջուջիցու մարզաձևը, բրազիլական ջուջիցու մարզաձևը ինձ համար շատ անծանոթ չի, որ ասեմ, անկեղծ, ունեմ աշակերտներ Սև Գոտի, տարբեր դպրոցներից, տարբեր տեղերից գալիս ինձ մոտ պարապում են։ Միշտ խոսքի ընթացքում, դե բոլորը ինձ ճանաչում են ամբողջ աշխարհում, մեկ միշտ հարցեր են տալիս, եւ հարցերի մեջ միշտ նշում են, թե ոնց կարող դուք, ոնց եք ձեզ տեսնում աշխարհի չեմպիոն, բրազիլյան ջուջիցուի, ասենք լավ մեծ անուն ունեցող մեկի հետ կտնելուց։ Ես իրանց չեմ կարողանում անկեղծ ճիշտ պատասխան տամ, ասում եմ, որ կարծում եմ, որ ես պրոբլեմ չեմ ունենալու, բայց կարելի է մի օր կփորձեմ։ Իսկ բոլորի հետաքրքրությունն այն է, որ երբ է այդ մի օրը գալու, երբ է այդ մի օրը գալու։ Դե իրանք էլ են ուզում իմանան, թե ես ինչ պետք է անեմ եւ ոնց կարամ անեմ, կարամ կրեմ, կարամ շոմի հետաքրքիր խաղ պետք է լինի։ Դու այդ ասենք որոշումը նենց էր, որ մի օր որոշում արի, 2018 թվականին որոշեցի, որ կպնեմ, այդ վաղ վատ ուսս շատ վատ էր, ինձ ավիճիշտը չալենջ արեցին, ես իրանց ասի, որ չեմ կարա, որովհետև ուսս ծավում է, իրանց համար ոնց որ մի տեսակ հետաքրքիր եղավ, ոնց որ ես վախեցա, բայց իհարկե այդ ինձ համար ավելի հետաքրքրություն առաջացրեց, որ ինձ արդեն մարտավրավել են անում։ Ուսս լավանալուց հետո անմիջապես 19 թվին, 2019-ին մարտին սուպեր ֆայթ, ասենք ընդհանուր ոան վերցրեցի Պանամերիկան չեմպիոնշիպի ժամանակ, իրանց ամենամեծ մրցումներից մեկն է համարվում, եւ մի անգամս կրվեցինք, դիմացինս 9 անգամ աշխարհի չեմպիոն տվել էր, մեծ անունով բրազիլացի բոլոր մարտիկները ճանաչում էին, ինքը դեռ ընդհանրապես չէր թողել սպորտը, ճիշտ է տարիքով մեծ էինք, բայց ինքը ընդհանրապես չէր թողել, ես 20 տարի թողել էի սպորտը, բայց 20 տարի թողնելով, բայց ես իմ տղաների հետ միշտ պարապում էի մեր աշակերտությանը, այնց հաջողություն ստացա, կրեցի այդ խաղը, այնց հետո տեսա, որ ասենք ինձ լավ եմ զգում, պատրաստվեցի աշխարհի առաջնություն, աշխարհի առաջնությունն էլ եկավ, նորից հետ էլ կրեցի, բայց լավ տղաների կրեցի, սա մեծ անուններով, այնց հետո մյուս աշխարհի խաղեր եկավ, այն էլ գնացի, այն էլ կրեցի, սա ինչքան աշխարհի առաջնություն կար 2019-ի մեջ, սա կրեցի, 5-ադ մեդալ վերցրեցի։ Իսկ ունեք էլի պլանավորած մենամարտեր։ Օկտեմբերի 28-ին էլի աշխարհի առաջնությունն է, 14 հոգի տանում եմ կպնելու։ Որտեղ է դերում։ Լինելու է Ռինո, Նևադա։ Okay. Մյուս հարցը ցենց է թեմայով էր, ուզում էի հարցնել ձեր մարզադպրոցը ինչ սիրողական եւ պրոֆեսիոնալ ոճին ինչ հաջողություններ են գրել ձեր մարզիկները։ Վաո, իմ մարզիկները, գիտեք, այդքան կարող եմ մեր մարզիկների համար պատմեմ, ել չեք պատկերացնի, 168 Սև Գոտի եմ տվել, ես որ ասում եմ Սև Գոտի եմ տվել, պատկերացրեք, իմ մոտ հենց հիմա պրոֆեսիոնալ կրվող տղաներ կան, որ
Bellator են կպնում, ասենք կարան մտնեն USC կպնեն, այդ որակի տղաներին, բայց հիմա դա purple belt է, ասենք մանուշակագույն է։ Իսկ ուրիշ դպրոցներում իրանք կարող ասել հենց մտնեն Bellator կամ բան արագ սև գոտի ստանան։ Իմ մոտ չէ։ Իմ մոտ ես 100%-անոց մինչև չհամոզվեմ, որ ինքը մանուշակագույնի ամենաուժեղն է, ինքը մանուշակագույն չի ստանա։ Կամ եթե կարշնվի գույնը ամենաուժեղն է, չի ստանա, կամ սևի, եթե պիտի գարանտի ինքը մանուշակագույն լինելով պիտի ուրիշների սև գոտիներին կրի, որ կարողանա ինքը մտնի կարշնվի գոտարանը։ Ուրեմն այդքան բծախնդիր լինելով 168-ը սև գոտի են ստացել իմ աշակերտության մեջ։ Ունեցել ենք աշխարհի չեմպիոն տղաներ։ Ես որ ասում աշխարհի չեմպիոն, էսի օլիմպիական սպորտա ձևերի մասին արդեն խոսքս, ասենք ինձ սպորտներ են, որ ասենք հնարավոր չի, որ մարդիկ ասենք իրանց ասեն աշխարհի չեմպիոն ենք ու ոչ մի բանը չեն, որովհետև այսօր վարով չես կարող այդ անես, Google-ում առնու որ խփես, ամեն ինչ դուրս է գալիս, չէ՞։ Ունեցել ենք աշխարհի չեմպիոն տղաներ, grappling-ից ունեցել ենք մի քանի հոգիներ, օրինակ 8 հոգի ունեցել աշխարհի չեմպիոններ, մեկը 3 անգամ, մեկը 2 անգամ, մեկը 1 անգամ, այտենց։ Հիմա ինչի եմ ասում, որ անուններով չեմ ուզում ասեմ, որովհետև այդքան շատ են եղել, որ ես հիմա պիտի նստեմ անունները նշեմ։ UFC քանին է։ UFC մոտավորապես 23 հոգի եմ UFC տվել, որ ամբողջ աշխարհով մեկ եղել են, ասենք, մեր հայրից սկսեմ, ավելի շատ կարևոր է, Կարո Փարիզյանը, համարյա ֆինալիստ եղավ։ Ես շատերին վերցրել եմ, փոքրից պարապացրել եմ եւ հասցրել եմ այդտեղ։ Եթե հասցրել եմ, եթե փոքրից վերցրել հասցրել եմ, նշանակում է, որ մի ճիշտ մի բան կատարել եմ, էլի, ասենք, մի ճիշտ պարապմունք եմ արել, կամ մի ինչ-որ ճիշտ է եղել, ճիշտ է ստացվել ինչ-որ մի բան, որ այդքան շատ մարդ եմ տվել UFC-ին։ Ժամանակից արդեն դե բոլորը ճանաչում էին, ժամանակին, որ US-ին սկսվավ, ինչ ստացվավ, Գրեսի ժողովուրդը լան, իրանց ջուջիցիով սկսեցին սաղին ճարտը։ Ապացուցեցին, որ ձեր kickboxing-ն էլ, ձեր box-ն էլ, ձեր ամեն ինչն էլ մեր համար զրո է, մենք ենք թակավորը։ Դրանից հետո ինչ ստացվավ, բոլորը ում էին ճանաչում ինձ, որ այդ վաղտեր ես դպրոց ունեի, զանգողը հետ մեկում հետ էլ։ Ունենք մոտավորապես 550 աշակերտություն այդ ժամանակ։ Բոլոր UFC պարապը 90% սար եկան մեր դպրոցը։ Սկսեցին մեր հետ պարապել, տարիներով պարապին ու սկսան հետ գնալ UFC, մտան եւ սկսան հաղթանակ ստանալ, ինչի՞, որովհետեւ իրանք հարվածային կողմից շատ լավ էին, իրանց մնում էր grappling կողմը, այդ էլ եկան սովորեցին։ Հիմա ինչ եղավ, մյուս grappling անոնները, որ հարվածից թույլ են, իրանք սկսան պարտվել։ Հիմա էլ իրանք մտածեցին, որ կարելի է մենք էլ գնալ, հիմա striking սովորենք։ Ու այտենց ոնց որ փիլական էլ աստիճան բարձանալով ժողովուրդը սկսավ զարգանալ, կռվոները սկսան զարգանալ։ Այսօր վարով MMA-ը դարձավ մի սպորտաձև, էլ արդեն խառնված սպորտաձև չեն համարում MMA-ն, ասում mixed martial art նորից խառնված է ասում, բայց ինքը ախեն դարձել է մի անոն էլի։ Հիմա ոնց որ մենք ասենք Արմեն ինչ է նշանակում, կամ Կարեն ինչ է նշանակում, որ ոչ մեկը սա չենք կարող բացատրենք, չէ՞։ Էդի Կարեն է, էդի անուն է, էդի հիմա MMA-ը էտենց դարձավ։ Պարոն Չիվիչյան, որոշ անուններ, ովքեր մասնակցել են UFC-ի եւ ունեցել են հաջողություններ։ Ուրեմն հայերից սկսեմ, Կարո Փարիզյան, Մամվել Գամբուրյան, Ռոման Միտիչյան, Սարգիս Չիվիչյան, Սևակ Մագակյան, դրանք հայերը, մոտար ազգերից Ռանդա Ռաուզի, Կեն Շեմրոք, Ֆրենք Շեմրոք, Դան Սերվեն, Օլեգ Տակտարով, շատ շատերը, որը հիմա դեռ անունով ազգանունով մտքիս չեն գալի, բայց եթե մտնեն gokor.com, կարծում եմ, որ ավելի պատմությունները այնտեղ գրված է բայոյի մեջ, իմ կեսագրության մեջ, մի խոսքով։ Պարոն Չիվիչյան, ես շատ մարզիկներից շատ հաջողություններ եմ տեսել, բազմաթիվ ձեր աշակերտներից ունեն դպրոցներ Միացյալ Նահանգների տարբեր շտատներում,
եւ ունենում են աշակերտները հաջողություններ, վերջնական արդյունքը գալիս է նրան, որ այդ մարզումները, այդ ոճը, այդ ձեռքբերումները գալիս է մի վայրից, որտեղ դուք եք սնոցել բոլորին բոլորին, եւ դա մեծ նշանակություն ունի հայ ազգի համար։ Հովիկ ջան, մենակ հայերը չեն, հայերը, գիտեք, ասեմ ձեզ անկեղծ, հայեր կան, որ ինձ կարողա չճանաչեն, ես հովիկ, ասենք իրանք սպորտսմեն լինեն ու չճանաչեն, ինչի համար, ասեմ, իմ ավելի ճանաչումը եղել է օտար ազգերի մեջ, ամբողջ աշխարհով մեկ, ասենք կան հայեր, որ մանր պարապմունքների մեջ են, ասենք շատ գաղափար ունեն, ասենք աշխարհի հետ կապված, ասենք ովքեր որ ասենք մեծ աշխարհի առաջնություններ կամ բաներ մասնակցում են, դրանք 100% ճանաչում են, բայց ասենք այն մարդիկ, որոնք իրանց բարձր աստիճան պարապմունքների մեջ են, կարողա չճանաչեն, բայց օտար ազգերը, օրինակ ինչպես նշեցի, ես 100-ից ավել դպրոցներ ունեմ ամբողջ աշխարհում, ես շատ ժամանակ գնում եմ Եվրոպայի քաղաքներ, ասենք գնում եմ Ճապոնիա, գնում եմ Ավստրալիա, ցավի աշակերտությունն է, ին դպրոցներն է, շատ 4 կոմը ամենտեղ սեմինարներ եմ անցկացնում, միևնույն ժամանակ 27 տարի LAPD, ես ասենք ոստիկանությունը, ամբողջ 27 տարի ես եմ գլխավոր մարզի ճեղը, իրենց դասատուների դասատուն եմ եղել գլխավոր, 5 տարի Special Force, ասենք հատուկ ճոկատի գլխավոր մարզի չեմ եղել Ամերիկայում։ Ուզում էինք խոսենք ձեր նկարահանված ֆիլմերի մասին, տեղյակենք, որ նկարահանել եք տարբեր աշխարհահռչակ ֆիլմերում եւ իհարկե տարբեր աշխարհահռչակ աստղերի հետ, ի՞նչ ֆիլմեր են եղել եւ ո՞նց է ստացվել։ Գիտեք, անկեղծ ասեմ ձեզ, ես ինձ դերասան չեմ տեսնում, ասենք այդ ուղղակի որպես սպորտի մեջ, որ լավ ճանաչված եմ եղել, ինձ ասենք դերասաններ են պարապել ինձ հետ, իմ հետ միասին, ասենք անձնական դասեր ենք ունեցել private, այսինքն իրանք ոնց որ այդ հնարավորությունները տվել են ինձ, որ մտնենք կինոյի մեջ, ուրեմն ոչ հայկական, հետաքրքիր է նա, որ միշտ հայերը, որ խոսք են ելնում, ասում են, ասենք կինոյի մեջ ենք եղել, ո՞ր հայկական կինոների մեջ, ասում են, ասում ես հայկական ընդհանրապես չեմ եղել, օտար, ասենք ամերիկյան կինոների մեջ ենք եղել, միշտ հայերի համար միշտ իրանց թվում է, որ եթե հայ է, եթե կինոյի մեջ եղել, որ մենակ հայկական կարող լինի, ուրիշտեղ չէ։ Օրինակ կինոները շատ տարբեր, գիտեք, ավելի ես այս մեր հերոստատիտողները կամ հետևողները կարան գնաք IMDb եւ գրեք Գոգորչիվիչյան, այնտեղ բոլոր կինոների անունները կտավ, մոտ IMDb-ի մեջ բոլոր կինոների անունները կտա, որ կինոների մեջ ես խաղացել եմ։ Իսկ համաշխարհային աստղերից ում հետ եք ունեցել ֆիլմեր։ Տարբեր մարդկանց հետ ենք եղել, ասենք այնպես, որ ասեմ մեծ դեր են տվել ընդ կինոյի մեջ, չէ։ Եթե ասեմ ամբողջ կինոն դերասանությունը մարես ուտ կլինի։ Դերասանների անունները շատ չեմ հիշում, անկեղծ ասեմ ձեզի, բայց դրա համար ասի ավել լավ է գնաք IMDb-ի Գոգորչիվիչյան, այնտեղ կինոները որ տենաք, սա դերասաններն է կտենա գնդե։ Ինչքանով եք հարազատ զգացել ֆիլմի հետ հարաբերությունը։ Որ ասեմ, շատ-շատ սիրել եմ այդ կան ունենց, ոնց օրինակ նայ մեր Ռոմիկը, Ռոման Միտիչյանը, այդ դրամա ինքը ապրում է դրամով, ինքը ոչ մի գործ չի անում, մի ուրիշ գործ չի անում, ինքը դերասանություն անում, ու այդ կան է սիրում, չափից շատ։ Այ ես կարամ ասեմ, Ռոմանը շատ-շատ է սիրում, Ռոմանը երևի մի 60-70 կինո է նկարահանել, և հիմա էլ մինչև այսօր նկարահանում է, բայց ինքը ուրիշ գործ չունի, իր գործը հետ է, և ինքը կարողանում է ինքը դրանով առաջադեմ ուղղել, բայց ես ասենք այդ կան որ ասեմ սիրում եմ շատ, չէ, բայց այնպես էլ չի, որ չեմ սիրում, ասենք որը որ կինո եմ նկարանում, օրս շատ հետաքրքիր անցնում, ինչ որ ժամանակ եմ ձանձրանում էլ եմ, որովհետև շատ երկարում եմ, ասենք որ 8 ժամ 9 ժամից ավել առնում, արդեն ոնց որ զանձրություն է գալու, բայց Ռոմիկը, Ռոմանը, որ իրար հետ շատ ենք նկարահանվել կինոներ, ես ասում եմ, երբ պետք է պրծնենք հետան, Ռոմանը ասում է, ո՞վ, ինչ ես խոսում, ասում է, մինչև առավոտ լինի, ես կմնամ, ասում է, ես զարմանում եմ, ոնց ես ուզում տուտում հետաս, ուզում ասեմ, միջին կարգի սեր կա, էլի, որ այնպես ոչ շատ ված, ոչ շատ լավ։ Պարոն Չիվիչյան, հայտնի է, որ յուրաքանչյուր ամիս նա նշեցիք, որ գնում եք տարբեր երկրներ, մարզադպրոցներ կատարում եք, սեմինար մարզումներ, ի՞նչ մարզումներ եք անցկացնում եւ ընդհանրապես ուրիշ երկրները ի՞նչ մարզումներով եք զբաղվում։ Միակ բանը, որ ժողովուրդը ինձ ճանաչում է, ես ասել եմ, Հայաստան սիստեմա,
style, ոնց որ հայկական style է ես։ Արևո, ասենք այն ինչ որ ես որել եմ իմ տարիների ընթացքում, այսօր ես չեմ ուզում ասենք նշեմ, ես ջուդո եմ սովորացնում կամ սամբո եմ սովորացնում կամ բրազիլյան ջուջիցու եմ սովորացնում, գրապլինգը ես եմ ստեղծել։ Այն մարդիկ, ովքեր որ այսօր աշխարհը հրճակ ճանաչում են գրապլինգը, որ այսօրվա առաջին սպորտաձևն է համարվում ամբողջ աշխարհում, իմ ստեղծած։ Ես եմ ստեղծել մեր 80-ական թվականներին, դա բոլոր գրապլանորները, բոլոր մեծ անուն ունեցող մարդիկ իրանք գիտեն, եւ իրանք գիտեն, որ ես եմ այդ ամեն ինչը ստեղծել, երբ որ այս UFC-ն չկար, բրազիլյան ջուջիցու չկար, ես կայի։ Ես կայի այդ ամեն ինչի մեջ, այդ ճապոնական խաղերի մեջ, շուտո, tankuration, հետո դրանից հետո MMA, այն բախտ MMA-ի չէին ասում, no holds barred, ամեն ինչ կար այդ, օրենք չկար, ձեռնոց չկար, ռեֆրի չկար, գտնում էի փողի համար կարելի էր, այդ բախտերը դա, գլխահարվածներով, ամեն ինչ կար այդ ժամանակ, գետնի վրա ոտքով խփել, մեր ժամանակ ամեն ինչ կար, ես որ եթում եմ սեմինարների, ես սովորացնում իրանց Հայաստան style, Եվ ինչի համար, որտեսի բոլորը իրանց համար հետաքրքիր է, որ Հայաստանը ինչ անշանացան։ Եվ իրանց ասում եմ արմին։ Հետո որ իրանք շատ ժանակ ինչ-որ մի բան են նայեն, ասենք թեկուս հայկական ինչ-որ մի պրոգրամ է, սա գրում են, հա, Հայաստանը։ Իրանց թվում է, որ այդ դրանք իմ ճյուղերն են, ինչ-որ ինչ-որ մի բան իմ հետ են անում։ Իրանք չեն պատկերացնում, որ դա հայկական, Հայաստան, բանա ու շատերն են հասկանալով ասում են ուզում են գնան Հայաստան, շատերն են գնացել Հայաստան, հետաքրքրվել են, թե որտեղ եմ ես պարապել, որտեղից եմ սկսել, մի խոսքով այդ ամեն ինչը իրանց շատ հետաքրքիր է։ Պարոն Չիվիչյան, իսկ ինչ հետագա ծրագիր ունեք։ Առայժմ մենք կորոնայի մեջ ենք, այս ընթացքը տող վերջնա, կանցնենք նորմալ կյանքին։ Դրանից հետո ծրագրներ շատ կան, աշակերտները շատանում են, տաղանդները մեջտեղ են գալիս, ցանկություններ կան կրվելու, ցանկություններ կան, կարևոր չի մենակ MMA կրվեն, ամեն ինչ, kickboxing, boxing, judo, jiu-jitsu, grappling, ամեն ինչ, բոլոր սպորտաձևերից բոլոր տաղանդները մեջտեղ են գալիս, դե մենք էլ որպես մարզիչներ փորձում ենք հնարավորին չափ իրանց ուշ տանք եւ անենք մեջտեղ, որպեսզի ոչ հայերեն մենակ մոտար ազգեր, բայց թող բոլորը նշեն, թեկուզ իրան կոտար ազգեր, թող ասեն հայկական սիստեմի տակ ենք կպնում, հայկական դրոշի տակ ենք կպնում, ասենք մեր այս մայկաները, որ ստեղծել ենք, սա ասենք ինչ-որ հայկական բան չի, ասենք դրել ենք Հայաստան թիմ, հա, այսի հետաքրքիր է, որ յուրաքանչյուր ազգ է հակնում, մինչև անգամ Գերմանիայում թուրքերն են հակնում Հայաստան թիմ, ինչի՞ չէ, թող հակնեն, թող ներկայացնեն Հայաստանը։ Պարոն Չիվիչյան, շնորհակալություն, բազմաթիվ մարզիկներ իրենց կյանքում ունենալով մեծ հաղթանակներ, այսօր իրենց մեջ իրենք պարտական են ձեզ այդ հաղթանակների համար, շնորհակալ եք, մեծ աշխատանքներ եք կատարել, ինչ մաղթանքներ ունեք մեր մարզասեր հետևորդներին։ Միշտ հետևեն, ինչքան որ հետևում են, այդքան ավելի մարզիկները ավելի իրենց լավ են զգում, տեսնելով որ հետևողներ կան, հետաքրքրողներ կան, հիմա ասենք դուք մարզիկ լինելով, եթե զգում որ տեսնում եք բավականին հետևող կա, անկախ ձեզանից դուք ձեզ լավ եք զգում, ուզում եք ավելի շատ պարապեք, ուզում եք ավելի հաղթանակներ տանեք, որ բոլորին ուրախացնեք, այդ հետևողներին ուրախացնեք, հիմա կարևոր չի ձեր բարեկամնա, ձեր հարևաննա կամ ձեր ընկերնա, ով ուզում ալինի, եթե հայ մարզիկա, դուք էլ հայ եք, կարծում եմ, որ բոլորս կարողանանք միանանք իրար, ոնց որ ես մի քիչ առաջ նշեցի Հայաստան, որ մի հոգի, բոլորս, կապ չունի Հայաստանը իմ դպրոցի անունն, այդ ես դրեցի այն նպատակով, որ մենք բոլորս իրար հետ լինենք, բոլորս էլ հայ ենք, բոլորս էլ Հայաստանից ենք, կամ ասենք հայ ենք, կարևոր չի հենց անմիջապես Հայաստանից ենք, բայց բոլորս նորից Հայաստանի Արմենիա կոչվող ազգ, ցանկանում որ հետևեք, օգնեք ամեն ձեսակետով, որ կարողանա մեր մարզիկները աճեն։ Պարոն Չիվիչյան, այսօր սա իհարկե, սիրելի բարեկամներ,
դարձել է ավանդույթ, այսօր մենք ունենք անակնկալ ձեր համար եւ նաեւ մեր հեռուստադիտողների համար ունենք $1,000 պարոն Չիվիչյան, կատարում ենք խաղարկություն ձեզ հետ միասին։ Մենք ձեզ կտանք 3 հարց, 3 հարցի պատասխանները ճիշտ ներկայացնելու արդյունքում, ճիշտ պատասխանելու արդյունքում մենք ունենալու ենք շատ հասարակ ֆիզիկական առաջադրանք եւ առաջին հերթին մենք կներկայացնենք այդ 3 հարցերը։ Իհարկե ֆիզիկական առաջադրանքը նույնպես հաղթելու արդյունքում դուք կունենաք հնարավորություն կվասակեք $1,000։ Սկսենք մեր հարցերը եւ յուրաքանչյուր հարցի պատասխանելու համար մենք ունենք 20 վայրկյան պատասխանելու յուրաքանչյուր հարցին։ Ես ուզում եմ առաջին հերթին ներկայացնել մեր 3 հարցերն էլ, ներկայացնելու ընթացքում դա հնարավորություն կտա ձեզ նաեւ պատրաստվելու հարցերին։ Առաջին հարցը շատ հետաքրքիր է արդեն հուսով եմ մեր հեռուստադիտողներին։ Առաջին մեր հարցերը, պարոն Չիվիչյան, մենք վերցրել ենք մի հարց վերաբերող Հայաստանի Հանրապետությանը, մի հարց վերաբերող Միացյալ Նահանգներին եւ երրորդ հարցը վերաբերվելու է սպորտին։ Առաջին հարցը մի պատասխանեք, իհարկե մենք կունենանք պատասխանները վերջում, որ թվականին է հիմնադրվել UFC ընկերությունը։ Դա մեկ հարց, առաջին հարց։ Երկրորդ հարցը, որ թվականին է Նյու Յորքում կառուցվել հանրահայտ Բրուքլին մոստը։ Երրորդ հարցը, քանի տարեկան է մեր հայկական բանակը։ Data, ամիս ամսաթիվ եւ որ թվականն է ծննդային։ Սպորտը կարամ ասեմ, առաջինը մենք UFC-ն է։ 1993 թվականը։ Բրավո, մենք ունենք արդեն մեծ շանս պատասխանելու եւս 2 հարցի։ Կամուրջը չեմ կարող ասեմ 100% անա։ Ինչո՞ւ մեկ եկեց սարկեր գնացել ամի թվականի մեջ։ Որ թվականին է Նյու Յորքում կառուցվել հանրահայտ Բրուքլին մոստը։ Իսկ երրորդ հարցին, քանի տարեկան է հայկական բանակը։ Բանակը ինձ թվում է 91 թվականի, 91 թվականից սկսեց արդեն, կամ 29-ը, երևի 30։ 92 թվականի հունվարի 28-ին մեր հայոց բանակը արդեն 28 տարեկան է, այո, ահա։ Իսկ Բրուքլին բրիջը, պարոն Չիվիչյան, կառուցվել է, որը գտնվում է Նյու Յորքում, որը կապում է Բրուքլինը Մանհեթենի հետ, շատ գեղեցիկ մոստ է, կառուցվել է 1800 դի 100% 40-ականի թվականը 69 թվականը։ Okay, մասնակցությունը արդեն հաղթանակ է, պարոն Չիվիչյան, ես սպասում եմ, ես մտածելով, որ դուք մնակվում եք Միացյալ Նահանգներում, բազմաթիվ մարդիկ են սիրում, մենք շատ անգամներ Նյու Յորքում եղել ենք Բրուքլին բրիջի վրա եւ հայտնի է մեծ նշվածը։ Եթե հայկական լիներ, կարող է հիշեի։ Պարոն Չիվիչյան, շնորհակալ ենք ձեր այցի համար, ձեզ ցանկանում ենք բազմաթիվ հաջողություններ, աստված ձեզ կրկնակի, երակի ուժ, երանդ եւ հուսով եմ դուք ձեր տված հաղթանակներով ուրախանում եք, դա կյանք է ձեզ համար, աստված ձեզ շարունակի նմանատիպ հաղթանակներ տալ, իհարկե ձեր ցանկությամբ։ Մերսի, շնորհակալ ենք, մենք բոլորս փորձում ենք մեր ամենալավագույնը։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, մենք իհարկե վերջացրեցինք մեր հարցազրույցը պարոն Չիվիչյանի հետ, մնացեք մեր եթերում, քանի որ մենք տեղափոխվելու ենք մի վայր, որտեղ կզրուցենք Էդուարդ Ստեփանյանի հետ։ Ձեզ հետ էին Գոքոր Չիվիչյանը, Պիեռ Բեգլարյանը եւ Հովհանես Ղուկասյանը։ Շնորհակալություն։ Կանդիպենք։ Հետևեք ձեր մարմնի կառուցվածքին, ունեցեք գեղեցիկ եւ ամուր մարմին մարզվելով քիքբոքսինգի աշխարհի չեմպիոն Հովհանես Ղուկասյանի գլխավորությամբ։Վեց տարեկանից բարձր բոլոր ցանկացողները կարող են անցկացնել սիրողական, պրոֆեսիոնալ եւ անհատական մարզումներ Կալիֆոռնիայի ամենահայաշատ վայրերում՝ Գլենդելում եւ Նորթ Հոլիվուդում։ Հայաստանի կամեք ֆեդերացիայի նախագահ Հովհանես Ղուկասյանը Կալիֆոռնիայում բնակվող հայ մարզասերներին նոր մարզչական շունչ է հաղորդում՝ նոր սերնդին մատուցելով Նյու Յորքում ունեցած տարիների մարզչական փորձը։ Օգտագործեք աշխարհահաղթելու ձեր հնարավորությունը։ Զանգահարեք 347-444-48-22.
Կրկին ողջույն, սիրելի բարեկամներ։ Այո, այս երկրորդ փուլին մենք խոսելու ենք ճիշտ ծնվելու մասին, ինչպես միշտ արդեն ավանդական դարձած մեր podcast-ինգի երրորդ հատվածում։ Մենք Կրկին հյուրընկալվել ենք Էդուարդ Ստեփանյանին, ով մեզ կտա բազմաթիվ հարցերի պատասխաններ վերաբերող ճիշտ սնունդին։ Ողջույն, ողջույն պարոն Ստեփանյան։ Պարոն Ստեփանյան, այսօր ունենք իհարկե հետաքրքիր հարց, ու խոսելու ենք հետաքրքիր թեմայի մասին, որի մասին մենք խոսում ենք մեր նախորդ հաղորդումների ընթացքում։ Բազմաթիվ հեռուստադիտողներ սպասում էին մեր այս հաղորդմանը, որպեսզի ստանան այս հարցի պատասխանը. Որն է ճիշտ ջուր խմելու ժամանակը, եւ որպեսզի չեն վնասենք մեր օրգանիզմը։ Ճիշտ ջուր խմելը շատ կարևոր է մարդու օրգանիզմի համար։ Մինչև ջրի մասին խոսել, ես կուզեմ ձեր ուշադրությունը գրավել երկրագնդի վրա։ Եթե նայում ենք գլոբուսին, այնտեղ գլոբուս կա, տեսնում ենք, որ գլոբուսի 3/4-ը պատված է ջրով։ Եթե մենք մեզ ենք նայում, տեսնում ենք, որ նույն քանակությամբ մեր մեջ ջուր կա, մեր 75%-ը ջուր է։ Այսինքն Աստված մեզ շատ նման է սարքե երկրագնդին, այսինքն մենք բնության օրենքներին համահունչ պիտի ապրենք։ Այն մարդիկ, որ քիչ ջուր են խմում, ըստ ցանկությամբ են խմում, ասենքը չի ուզում, չի խմում, դա ես նորմալ չեմ համարում, որովհետև մարդը շատ ջուր խմելուց երբեք ոչ մի բան չի հիվանդանա, ամենաշատը կարա շատ քրտնի, շատ զուգարան գնա, հա, բայց քիչ ջուր խմելուց մարդը կարա ջրազրկվի և նույնիսկ վատ ելք ունենա։ Դրա համար ջրի օգտագործումը մենք պիտի շատ կարևոր բան համարենք։ Ես պիտի մի բան ասեմ, հանճարեղ մի վարկինի միտքն է, որ ասում է, ամենակարևոր սնունդը դա ջուրն է։ Ջուրը, ասում են, պիտի ուտես, սնունդն էլ պիտի խմես, այսինքն ջուրը պիտի վայելես բերանիդ մեջ, սնունդն էլ այնքան պիտի ծամես, որ ջրի նման դառնա, որ հետագա մարսողական պրոցեսները լավանան։ Հիմա հարց, ինչքան ջուր խմենք, ինչի համար խմենք։ Ուրեմն, եթե մեր ջուրը պակասի, մեր բոլոր այն օրգանները, որտեղ քարեր կարող են առաջանալ, լեղապարկ, երիկամներ, կամ մկանային սիստեմում միզաթթվի բյուրեղներ կամ աղեր, ջրի պակասի դեպքում բոլորը կարող են նստվածք տալ ու վերածվել քարերի, աղերի, հա։ Ջրի ավելի դեպքում այդ բանը չի կարա տեղի ունենա, իրանք բոլորը կլուծվեն, կգնան։ Օրվա մեջ ներություն, քանի լիտր ջուր ճիշտ խմել։ Տարբեր կարծիքներ կան, ես ձեզ կասեմ մեր Նյումի Վակինի, հաջորդ Նյումի Վակինի ասած տվյալները, որ ասում է, որ մենք օրական լիտր ու կես ջուր ենք կորցնում։ Կորցնում։ Ինչպես, քրտնելով, խոսելով, չէ, քրտնել չկա, կարաս քիչ քրտնես, հա, կարաս քիչ քրտնես, զուգարան գնալով երկու տեսակ, խոսելով, իհարկե, հայելին պահի դեմ հետ խոսի կամ շնչի, հայելու վրա գոլոշի կտեսնես։ Իսկ մենք քնելուց։ Քնելուց մենք ջուր ենք կորցնում, ամբողջ գիշեր ջուր ենք կորցնում, այդ հարցի ես անդրադառնալու եմ, կասեմ։ Շատ հետաքրքիր։ Հա, ուրեմն մենք լիտր ու կես ջուր ենք կորցնում։ Հիմա եթե ջուրը հետ չտանք, մի բան է լավել, մենք ջրազրկվենք։ Մենք չենք կարող զուգարան չգնալ, մենք չենք կարող չքրտնել, մենք չենք կարող չխոսել, բայց եթե հիմա ջուր չենք խմել ու այդ ամեն ինչը անում ենք, այդ ջուրը որտեղից է դուրս գալու՞ս։ Մեր մկանային համակարգից, մեր այրան միջից, մեր ուղեղի միջից, հա, ու կջրազրկվենք, չէ, ջրազրկումը շատ վատ բաների կարող է բերել։ Հիմա գիշերվա մասին ասեցիք, մենք երբ որ քնում ենք 8-ից 10 ժամ շնչում ենք, որի հետևանքով ջուր ենք կորցնում։ Ես չեմ փորձել, բայց չեմ էլ կասկածում, եթե մարդը կարա երեկոյան ճնշումը չափի, առավոտ ձեր կենա նորից չափի, առանց ոչ մի բան անել, կտեսնի, որ ճնշումը բարձացել է, ինչի՞, որտեղ այլան միջի ջուրը պակասել է, թանձրացել է, հա։ Հիմա երբ որ մենք առավոտ զարթնում ենք, պարտադիր պիտի այդ ջուրը վերադարձնենք մարմին, հա, եթե մեր մեքենայի ջուրը պակասի, մենք հաստատ կավելացնենք, բայց որ մեր ջուրը պակասում է, մեզ լավ չենք վարվում։ Ուրեմն ես օրինակ առավոտները շուրջ 1 լիտր ջուր եմ խմում,
մի 300 գրամ մի անգամից, մնացածը կոմ-կոմ մի կեժանվա մեջ։ Ասում ճիշտ է, եթե արտնանում ենք առաջի բանը ջուր։ Դե եթե մի բան պակասելա մեր մեջ, չենք վերադարձնելու, ինչ պիտի լինի մեր վիճակը։ Իսկ եթե չենք զգում դրա կարիքը, ամեն դեպքում ուրեմն նայեք, մարդիկ կան ասում են ես օրվա մեջ ջուր չեմ խմում, ես քույրիկս բառներ շարունակ ասում եմ ես մի կես բաժակ էլ չեմ խմում։ Ինքը միշտ գլխացավեր ուներ, ինքը միշտ պրոբլեմներ ուներ առողջական։ Հետո մի անգամ ես իրան ասել էի օրը 2 լիտր ջուր խմի գոնե, շփոթվել 3 լիտր էր խմել, լավ չէր շթիվը։ Զանգել ինձ ասում է, «Էդիկ», ասում է, «մաշկս փոխվել է, մաշկս պլոկվեց, նոր մաշկ եկավ»։ Այսինքն ինքը իր վրա այնքան էր զգացել, հիմա մեր զգայարանները մեզ շատ ժամանակ խախտում են։ Երբ մենք երբ որ ճիշտ չենք սնվում, մեր մարմինի մեջ շատ կեղտեր կան, մեր զգայարանները խաթարվում են, ու կարանք մենք ներսից սխալ ինֆորմացիա ստանանք, ջուր չեմ ուզում։ Հիմա ես կարամ ասեմ, բան արկամաննել նարկոտիկ ա ուզում, ճիշտ ա ուզում։ Խմող մարդը խմիչք ա ուզում, ճիշտ ա ուզում, չէ, ներսից սխալ ինֆորմացիա ա ստանում ինքը։ Այսինքն այդ սխալ ինֆորմացիան մենք հիմք չպիտի ընդունենք, մենք պիտի գիտակցենք, որ մեր 300-ը ջուր ա, չէ, ու առանջերի ոնց կարենք։ Իսկ Կալիֆորնիայի եղանակից ելնելով, չէ՞ որ յուրաքանչյուր եղանակ տարբեր է եւ Կալիֆորնիան տարբերվում է իր դրա։ Բնականաբար, որտեղ ջերմությունը բարձր է, նշանակում է մարդը ինքը գոլուշացում տեղի կունենա։ Կալիֆորնիան փաստորեն ավելի շատ։ Իհարկե, միանշանակ։ Թե ջուր օգտագործում։ Միանշանակ։ Իսկ սոկեր, տարատեսակ, որովհետեւ ես շատ մարդկանց եմ տեսնում, որոնք շատ են օգտագործում ջրից դուրս ուրիշ բաներ, սոկեր, դա ինչ է նշանակում։ Հյութերի մասին կասեմ, որ ինչ որ վաճառվում է, դա նորմալ հյութ չկա, որովհետև եթե դու ինքդ չես սարքում հյութը, այդ հյութը չի կարա երկար դիմանալ, կարա փորձել ցանկացած մերքից հյութ անել հյութի մեքենայով, մի 30 րոպեից հետո նրանց սկսելու է քայքայման process-ներ տեղի ունենալ։ Հիմա հարց, այդ ոնց եղավ, որ խանութում դրված մի քանի ամիս սոկերը դիմանում են։ Այսինքն եթե նրանք պահարանի վրա մի քանի ամիս դիմանում են, նշանակում է իրանց մեջ կենդանություն չկա, որովհետև կենդանի հյութը մի քանի ժամ հետո արդեն փչանում է։ Եթե մենք փորձենք հյութ անենք, նստենք բանկային մեջ ու փակենք, այդ բանկան կտրաքվի, չի դիմանա, որովհետև կենդանի բանին չես կարա փակես։ Հետաքրքիր է, գազավորված խմիչները ինչքանով են վատ անդրադառնում օրգանիզմին։ Ինչքան շատ գազավորված են, այդքան շատ ազդում են։ Գազավորված ծնունդների մեջ, եթե չեմ սխալվում, C2 գազ են լցնում, լցնում են այն բանը, ինչ որ մենք արտաշնչում ենք։ Հիմա մենք էլ նորից հետ ենք տալիս, լուրջ չենք վարվում, էլի։ Հետո այրան հետքերը, ասենք, Pepsi-Cola-ն օրինակ առաջ եղել է որպես դեղ, շատ փոքր քանակներով են խմել, հիմա դարձել է ըմպելիք, լիտրերով են խմում, դա չգիտեմ։ Իսկ նույնը ջերմուկի հետ կապված են կարծիքին է։ Այո, ջերմուկի եւ ցանկացած հանքային ջրերի մեջ շատ, եթե վերցնեք դրանք բաղադրությունը կարդալ, լիքը անորգանական միացություններ կան։ Այսինքն մենք ջերմուկ խմելով մեր մեջ լիքը անորգանական միացություններ ենք լցնում, որի պատասխանը հետո տալու ենք միանշանակ։ Այսինքն ամենալավը ջուր խմելն է։ Ես օրինակ թորաջուր եմ խմում, չնայած շատեր ասում են թորաջուրը մեռաջուր է, բայց ես բրեգին շատ հարգում եմ, իր կյանքը նայել եմ, ինքը 20 տարեկանում մեռնող տղա է եղել, 96 տարեկանում սերֆին քշելուց կպելա գլխին խեղդվել է, երբ որ նրան դիայերզել են, նա 25 տարեկանի սիրտանոթային համակարգ ունեցել է։ Հիմա այդ մարդուն ես հավատում եմ ու ընդունում եմ, ինքը սա կյանքը թորաջուր ա խմել, ու ինքը պատմում է, որ աշխարհում մեկ ինքը շատ շրջագայել է ու հանդիպել է ցեղերի, որոնք կղզիներում են ապրում, որոնք ընդհանրապես ջուր չունեն, իրանց տանիքները այնպես է սարքած, որ անձրևաջրերը իրանք հավաքում են, օգտագործեն որպես խմելու ջուր, իսկ անձրևաջուրը թորաջուրն է, Աստված այդ նույն եղանակով թորում է բոլոր երկրագնդի վրա, բոլոր կեղտաջրերի ջուրը անում է երկինք, մենակ ջուրն է դուրս գալի, կեղտերը մնում են, հետո թափում է ներքև, եթե ու անում է մոտ քանի հազար, թիվը հանգիստ չեմ հիշում, մի քանի հազար խորանարդ կիլոմետր ջուր է թորում Աստված ամեն օր, այսինքն եթե դա չանի, երկրագունդը քաղցրահամ ջրեր չի ունենա։
հիմա դրա համար մենք ջուրը պիտի ջրին պիտի առանձնակի տեղ տանք ու այդ ցեղերը որոնք ընդհանրապես նրան թորա ջուր են խմել իրենց ամբողջ կյանքում անձրևաջուր ասում ես երկրագնդի վրա նման կառուցվածք ունեցող մարդիկ չեմ հանդիպել կատարյալ են եղել իրանք թորա ջուրը լուծումա բոլոր անօրգանական միացում ամենալավ լուծողն է այսինքն մեր մեջ միշտ շլակները մաքրումա լվացք ինչով են անում ջրով չէ հիմա եթե մենք շատ ջուր չխմենք մենք լվացք չենք կարող ներս անենք հա Պարոն Ստեփանյանի իսկ սոկները ոչ ոք սոկերի համար սոկերը եթե բնական չեն տրանսպետիկա շաքարներ դրանց մեջ կոնսերվանտներ կան որովհետեւ նրանք կարողանան դիմանալ չփթեն չնեխեն հասկացա ես խորը չեմ տա ոչ մի բերանը փակ սոկ խմի մարդը իսկ ինչ կասեք սառը ջրի մասին իմ շատ ժամանակ շոկ ա լինում եւ մենք ուզում ենք սառնարանից սառը ջուրը մեծ Ոնակ ես իմ կյանքի որոշ ժամանակը Թուրքիայում եմ ապրել արաբների մասին լսել եմ իրանք այդ հարցը մեզանի շատ խելոք են ցավալի է իրանք շոկին չի են խմում թե են խմում ինչի է մարդը շոկում դես սա կարողանանք ճշտել շոկում է որովհետև իր մարմնի ջերմաստիճանի եւ մթնոլորտի ջերմաստիճանի տարբերությունից այսինքն ինչքան շատ է տարբերությունը ինքան շատ է շոկում մենք վերցնում ենք սառը ջուր ենք խմում այդ տարբերությունը ավելի մեծացնում ենք չէ նրանք խմում են տաք ջուր մոտեցնում են այդ տարբերությունը Եվ այդ պատճառով իրանք շատ ավելի լավ են ուզում։ Սառը ջուրը խմում ես, հետո լիտրերով խմում ես, չես ագնում։ Եթե թեյ խմես, լրիվ ծարավետ կանցնի։ Իսկ ծարավից բացի, եթե սառը մենք ջուր ենք խմում, դա ունի ինչ-որ վնասակար հատկություն։ Վնասակարը քիչ առաջ մենք խոսեցինք կազմ։ Եթե սառը իհարկե մենք որքան մեր օրգանիզմի ջերմաստիճանի մոտ սնունդ եւ հեղուկներ ընդունենք, այդքան մեր օրգանիզմին քիչ կաշխատացնենք։ Հավ, այսինքն եթե մենք սառը ջուր ենք խմում, նա չի կարա այդ սառը ջուրը տանի բջիջներին կերակրի։ Նա պիտի տաքացնի, հա, սարքի մարմնի ջերմաստիճանի նորոգ տագործի։ Հետո քիչ առաջ հարցեցի, թե մարդկա շատ հյութեր ա խմում։ Հյութեր կարա շատ խմի, բնական հյութեր, բնականաբար, բայց առանց ջրի շատ կծանրաբեռնի օրգանիզմին, որովհետև մարդու բջիջները մաքուր ջրով պիտի սնվեն։ Ինքը թորում է նորա տանում ընդ։ Եթե դու հյութ ես խմել, հյութի մեջ բնականաբար ջուր կա, որովհետեւ նա բջիջին կերակրի ջրով, նա այդ հյութից պիտի առանձնացնի ջուրը, նոր տանի նա չի կարա հյութ տանի բջիջին տա։ Հասկացա՞ր։ Այսինքն հյութ կարող ես խմել, բայց ջուրը պարտադիր պիտի ունենաս, որ իրան իզուր տակ բան ճշմարտ տակ չդնես, էլի ավելորդ աշխատանք չանես իր համար։ Ինչով է կարևոր ճիշտ ժամանակին ջուր խմելը։ Երբ որ մենք որոշակի որևիցե մի կեր ենք ուտում, անկախ մեր մասնագիտությունից, մենք կարող ենք բժշկությունից, անատոմիայից, ֆիզիոլոգիայից ոչինչ չհասկանանք, բայց մեր օրգանիզմը գիտի, թե մենք ինչ կերանք։ Ճարպ կերանք, ածխաջուր կերանք, թե սպիտակուց կերանք, Աստված այդպես է ստեղծել, հա, այդ համային հոտային զգայարանները դրա համար է դրել։ Իսկ նույնիսկ գիժը, եթե մարդը նույնիսկ միտքը խաթարված է, իր օրգանիզմը գիտի ինչ ակերը։ Մեր օրգանիզմը մտածող է։ Մեր կարիքը չունի մենք, որ ուտում ենք, չենք մտածում, հələ գնա ստամոքսերոտա, մենք չենք մտածում այդ մասին, այդ ամեն մեխանիզմը դրված է։ Հիմա երբ որ մենք մի ծնունդ ենք ուտում, օրգանիզմը գիտի, թե մենք ինչ կերանք ու ուղեղը ստամոքսին հրահանգ է տալիս, որ այդ կերակուրի համապատասխան ստամոքսահյութ արտադրի։ Մեր ստամոքսահյութերի բաղադրությունը նույնը չի։ Եթե մենք ուտում ենք մսեղեն, ինքը արտադրում է ամենախիտ ստամոքսահյութը, որտեղ միսը դժվարամարսը, նրան պետք է կոնցենտրիկ աղաթթու լինի, որպեսզի նրան մարսի։ Եթե ուտում ենք մրգեղեն, թեթևա պետք կրախմալ, միջինա պետք, հա։ Հիմա ես ուզում եմ հիմա բացատրեմ սխալ ջուր խմելու վնասների բանը, պատճառը։ Ենթադրենք մարդը միս կերավ, հրանք ստացավ ուղեղից, որ ամենախիտ աղաթթուն արտադրի, որպեսզի այդ մսին մարսի։ Հիմա հրամանը կատարվում է, արտադրվում է այդ խիտ կոնցենտրիկ աղաթթուն։ Ու սովորության համաձայն մարդիկ միշտ սեղաններին հեղուկը դրած է, կամ ջուր, կամ սոկեր, ու խմեց մի բան։ Այդ սա գնում է մի տեղ ստամոքսի մեջ, չէ՞։ Հիմա եթե նա խիտ աղաթթու է արտադրել, այս ստամոքսահյութ, որը նույնպես հեղուկ է, լիկվիդ է, հիմա ջուրն է գնաց այնտեղ, պետք է խառնվի իր հետ, չէ՞։ Եթե խառնվում է, այդ աղաթթուն բնականաբար նոսրանալու է, չէ՞, ոչ խթանալու։ Բայց եթե ինքը նոսրացավ, որ կոնցենտրիկ արտադրվել էր, որպես իրան մարսել, եթե ինքը նոսրացավ, ո՞նց պիտի մարսվի։ Չի մարսվելու։ Դժվարամարս է դառնալու, այսինքն եթե նա ջուր չխմեր,
Ենթադրենք մի սմի 2 ժամից կմարսվի, եթե չուր ախլում կարող է 7 ժամից մարսվի։ Այդ ընթացքում իշքան սնունդը մեր մեջ երկար է մնում, նրա փթելու, նեխելու հավանականությունը մեծանում է։ Ուրեմն, երբ որ մենք ստամուկ սա հյութը կնոսրացնենք, ցանկացածի դեպքում, մսի դեպքում խիտը կնոսրացնենք, կրախմալի դեպքում միջինը կնոսրացնենք, հա, երբ որ կնոսրացնենք, նա արդեն չի համապատասխանի նրան, որ կարողանա լավ մարսողություն ապահովել։ Այսինքն պատճառը դառնում ստամուքսում այդ կերակուրի նեխելուն եւ թթվելուն։ Փաստորեն ճիշտ է խմել ուտելուց առաջ, ինչքան ժամանակ առաջ։ Ժամանակներն իմանալու համար պետք է մարդը իմանա, թե որ սնունդը ստամուքսում որքան է մնում։ Ամեն սնունդ իր մարսման ժամանակն ունի։ Օրինակ, երբ որ մենք ջուր ենք խմում, 15-ից 20 րոպե է մնում ստամոքսում, առողջ մարդու մասին է խոսքը։ Այսինքն նրա մարսման ժամանակը 15-ից 20 րոպե է։ Եթե մենք ուտում ենք մրգեր, մրգերը որոշ տեսակներ կես ժամ, որոշ տեսակ մի ժամ մատևում, դրա համար մի ժամը վերցնենք, որ բոլորը մտնեն մեջը, եթե մենք միրգ կերանք, նշանակում է մի ժամ պիտի ջուր չխմենք։ Նույնը բանջարեղին է վերաբերում, եթե մենք ուտում ենք հատիկեղեն, ոս, բրինձ, մի բան, դրանք մոտ 2 ժամ, ցինկ 2 ժամ կմնա մեր ստամոքսում, ինչ է դուրս գալը։ Եթե ուտում ենք հավեր, հավ, ձուկ, մոտ 2.5 ժամ, մսեղենը 3 եւ խոզի միսը շատ ավելի շատ։ Ուրեմն, որպեսզի մենք ամենակարևոր բանը, որ պիտի չանենք, մեր ստամոքսահյութը չպիտի նոսրացնենք։ Այսինքն, եթե մենք խմեցինք ջուր, այսինքն մենք խմելուց առաջ կամ ուտելուց առաջ պիտի վստահ լինենք, որ ստամոքսը դատարկ է։ Որովհետև տարբերություն չկա, ջուրը խմենք, հացը ուտենք, թե հացը ուտենք, ջուրը խմենք, եթե նրանք պիտի խառնվեն իրար, մենք մեր ստամոքսահյութը կնոսրանա։ Բարձր։ Ուրեմն ես տվյալները իմանալուց հետո, եթե ջուր եմ խմել, բնականաբար 15-ից 20 րոպե, որպեսզի ապահով լինի կես ժամ, ոչինչ չեմ ուտի, որովհետև իմ ստամոքսում դեռ ջուր կլինի, կգնա կխառնվի նրան, հա։ Ես կսպասեմ կես ժամ, որ ստամոքսը դատարկ լինի, հետո նոր մի բան կուտեմ, որ նրա արտադրած ստամոքսահյութը էլ ջուր չխմեմ, չխառնվի, ջրին չնոսրանա, այն մարսողությունը լավ կլինի, երազանց կլինի։ Այսինքն մենք իմանալով ես նրանց ստամոքսում մնալու ժամանակը, եթե փլավ կերանք, օրինակ, բնականաբար ամեն ուտելուց կես ժամ առաջ հարկավոր է ջուր խմել։ Ցանկալի է կերակուրի քանակից 2 անգամ շատ ջուր խմել, ենթադրենք 300 գրամ պիտի ուտես, ցանկալի կլինի կես ժամ առաջ 600 գրամ ջուր խմես, որպեսզի դու ունենաս լավ թուք, լավ ստամոքսահյութ, լավ լեղի։ Ու դրանից հետո, եթե կերանք միրգ, մի ժամ իրանք չունենք խմելու, եթե կերանք բանջարեղեն մի ժամ, եթե կերանք փլավեղեն 2 ժամ, եթե կերանք մսեղեն 2.5-3 ժամ, եթե դա պահպանենք, մեր մարսողությունը լրիվ կփոխվի։ Այսինքն հենց առաջի օրվանից սպասել պետք չէ։ Ես օրինակ մի ժամանակ Pepsi գերի էի դարձել, հաց ուտում էի, դու սառուցով բաժակի մեջ 2 լիտրանոց Pepsi-ն մի 20 րոպեում կես ժամ խմում էի, հետո գոռում էի ժոգի համար ինչ կա։ Ես ինքս եմ սարքել, եթե չխմեի ժոգի խնդիր չէ, ու բրցավ ինձ ժոգ, ինչ թթվել, ինչ վկնել։ Իսկ շատ կարևոր բան է, մեր բոլոր հիվանդությունները գալիս են մեր նյութափոխանակության խախտումից։ Եթե սա մարդիկ անեն, իրենց վիճակը շատ-շատ լավ կլինի։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան։ Սիրելի բարեկամներ, ուզում եմ կարողացանք ձեզ օգնել ինչ-որ հարցերի պատասխան ստանալու համար։ Շնորհակալ ենք պարոն Ստեփանյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Մեր բոլոր հարցերին պատասխանելու համար, Հովանես։ Սիրելի բարեկամներ, մնացեք մեզ հետ մեր հաջորդ հաղորդումների ընթացքում, մենք ձեզ կներկայացնենք մեր կրկին սնունդի հետ կապված տարատեսակ հարցեր, և ունեմ շատ կարևոր նորություն, որ մենք արդեն մեր հաղորդումները սկսելու ենք հեռարձակել Կալիֆոռնիայի հեռուստաընկերություններից մեկով, մենք ձեզ կներկայացնենք ավելի մանրամասն ինֆորմացիաներ տվյալ հարցի վերաբերյալ։ Այսօր ձեզ համար այսքանն էինք պատրաստել, եթե ունեք հարցեր ավելի մասնագիտորեն կարող եք զանգարել հետևյալ հեռախոսահամարի և կապ հաստատել պարոն Ստեփանյանի հետ։ Բաժանորդագրվեք մեր YouTube կանալին և իհարկե մարզվեք, եղեք ուժեղ, հետևեք Fight Planet Podcasting-ը, ձեզ հետ էին Պիեր Բեգլարյանը և Հովհանես Ղուկասյանը և իհարկե Էդուարդ Ստեփանյանը։ Ստեսություն։ Ստեսություն։ Հաղորդման հովանավորն է Black Star Motors,
Auto customization, glass repair, tuning, detailing, services, all make and models, towing services, collision repair, after hours drop off, dent repair, insurance claims. Our certified technicians will pay attention to small details and make your car appear brand new again. We work with all insurance companies. Our friendly and knowledgeable technicians give maximum effort and quick efficiency because we understand your time is valuable. You need advice from professionals? We can help you. Call us for a free consultation. We speak Armenian, Russian, and Spanish. Your goal is our satisfaction. Black Star Motors. Հայտնվել է գման իրավիճակում հոգ չէ։ Զանգահարեք Euro Collision Center եւ մեր մասնագետները ռոպեների ընթացքում կհասնեն օգնության։ Euro Collision Center ընկերությունը կիրականացնի վթարված մեքենայի անվճար տեղափոխում։ Անվճար 2 տարի միուղի փոխարին է։ Անվճար մեքենայի տրամադրում ձեր մեքենայի վերանորոգման ժամանակ, այլ վնասվածքների անվճար վերանորոգում եւ հաշված օրերի ընթացքում ձեր մեքենան կվերադարձվի ձեզ միանգամայն նորոգված վիճակում։ Euro Collision Center՝ լիարժեք ավտոտեղ սպասարկում։